Արգենի քաղաքացիներ, խնդրում եմ լսեք հոսում եմ ոստիկանությունը։ Արգենի քաղաքացիներ, քույրեր, եղբայրներ, խնդրում ենք ձեզ իրարե դեկեք միասին վերականգնենք Բաղրամյան պողոտայի այն տեսքը, որը մենք ունեցել ենք, որը մենք գիտենք, որը մենք ճանաչում ենք։ Միասին, իրարե միասին ազատենք, մաքրենք աղբից, իրարե միասին, արգելի քաղաքացիներ, քույրեր եւ եղբայրներ, ինձ հարմար է բերեք մեկ այլ, արգելի քաղաքացիներ, քույրեր եւ եղբայրներ, ոչ ենք անում, մենք եկեք միասին վերականգնենք Բաղրամյան պողոտայի այն տեսքը, որը մենք գիտեք, որը միշտ եղել է մաքուր, գեղեցի։ Առաջարկում ենք ձեզ, առաջարկում ենք ձեզ, նորից ենք առաջարկում ենք ձեզ, մի հատ առաջարկեք, գոնե տանենք, առաջարկում ենք, ոկացնենք, մենք քննարկում ենք, այո, այսօր մենք որոշել ենք, որ ձեր հետ կանք համաձայնագրի, հարգելի, հարգելի բարեկամներ, չէ, հիմա էլ եք առաջ, բարիկադներ, ուրիշ բարիկադներ բերեք, մենք պահենք այդ բարիկադները, ձեր առաջարկները, մեջի պայմանը փոսեք, իսկ դուք այդ պայմանը ասում, այն չէ, ասեք ինչ ասում եք, որ բարիկադներից եք առաջ, դուք ասել եք, որ ուրիշ բարիկադներ բերեք, ումից եք պաշտպանվում, ումից եք պաշտպանվում բարիկադներից, ոստիկանությունը հավաստիացնում եմ ձեզ, ոստիկանությունը որևէ գործողությունների չի դիմում, շնորհակալություն, որևէ բռնությունների, ձեր ասած բռնությունը, մեր կողմից կիրառված ֆիզիկական ուժը դա օրենքով է կատարվել, օրենք մահակոկտագործել է, մահակոկտագործելը եթե դրանայությունը աղջկան խփել ուր արստե հարգելի աղջկան խփել է մահակոկտ հիմա օրենքով ասիլի քրեական ցորս կառուցված իմացեք պատասխանատու ես հիմա այլ բան եմ ասում եկեք մարդիկ պարոն Սանասարյան հրաժարվում եք եկեք օգնեք միասին իրար հետ մի մկոնե չկա ասե պարտված հաղթող մարդ չկա հավտել է հասարակությունը, հավտել է հայ ազգը։ Շնորհակալություն։ Առաջարկ եմ։ Եկեք, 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 ե